Բավականին արդիական ու հրաշալի մի բանի մասին ենք խոսելու, որի մասին անցած եթերների ընթացքում խոսել ենք, եւ ամեն անգամ մտածում եմ, երբ է լինելու այն կարևոր հրաշալի դատարանը, Վիվալդին, երբ որ մենք կարող ենք տարվա եղանակները վայելել վերջապես, ու եկավ այդ պահը։ Եկավ, որովհետեւ արդեն իսկ հենց այսօր դա սիրով ներկայացվելու եւ հանձնվելու է հանդիսատեսին։ Այո, թե ինչ երեկո է սպասվում, կզրուցենք մեր հյուրի հետ, տաղավարում է մենակատար ջութակահար Ֆելիքս Հարությունյանը, բարի լույս։ Բարի լույս, բարի լույս, լավ, շնորհակալություն։ Այսօր Վիվալդի եւ Պիացոլա տարվա եղանակներ։ Այո, ներկայացնեմ համերգի մասին, թե դուք եք ուզում ներկայացնել։ Դուք ներկայացրեք, որպեսզի։ Ուրեմն այսօր ժամը 7-ին Կոմիտասի անվան կամերային տանը լինելու է մի շատ հետաքրքիր համերգ։ Հնչելու են թերևս ամենահայտնի կոմպոզիտորների ստեղծագործությունները։ Մեկ, Անտոնիո Վիվալդի, երկրորդ, Աստոր Պիացոլլա։ Երկու հզորներ։ Երկու ամենահայտնի, ամենաշատ լսվող եւ ամենահաճելի լսվող ամենակարևորը։ Ոնց ինչ ֆորմատով է ներկայացվելու, ինչպես է արվում, որովհետև այսպես չի, հայ, ոնց հասկացանք, այսինքն առանձին բաժին Վիվալդին չի եւ առանձին բաժին Պիացոլան չի, այսինքն այսպես ծրագրի մասին մի փոքր մասն, այո, կան կատարման մի քանի տարբերակներ, բայց մենք ընտրել ենք ամենա, կարելի ասել, տարածված կամ ամենահետաքրքիր տարբերակը, այսինքն ոչ թե մենք կատարում ենք ամբողջ Վիվալդին, հետո ամբողջ Պիացոլլան կամ հակառակը, այլ մենք կատարում ենք մեկ ու մեջ, այսինքն մի եղանակ Վիվալդից, մի եղանակ Պիացոլլայից, բայց ոչ թե նույն եղանակը, այլ մենք սկսում ենք Վիվալդի գարունով, հետո կատարում ենք Պիացոլայի ամառը, հետո Վիվալդի ամառը, Պիացոլայի ամառը։ Իսկ ինչու է այդպես արված։ Հետաքրքիր հարց է։ Ուրեմն կարելի է մի քիչ երևի նախապատմությունից էլ ասել, Աստոր Պիացոլան իր տարվա եղանակները գրել է 1965-69 մի քանի տարիների ընթացքում այդ շրջանում է գրել, ու դա գրված է եղել ոչ թե ջութակի, այլ բանդոնյոնի համար, այսինքն մենակատար գործիկը բանդոնյոնն է եղել։ Տանգոյի մեջ շատ ընդունված գործիկ է տարածված։ Բայց 1996-98 թվականներին, արդեն բավական տարիներ հետո, ռուս կոմպոզիտոր Լեոնիդ Դեսյատնիկովը մշակել է այդ ստեղծագործությունը, փոխադրել է ջութակի համար եւ համագործակցել է Գիդոն Կրեմերի հետ, շատ հայտնի ջութակահար Կրեմերի հետ։ Ու դա հենց Կրեմերի առաջարկն է, որ եթե կատարվում են Վիվալդին եւ Պիացոլան միաժամանակ, կատարել այդ հերթականությամբ։ Մենք վերցրել ենք այդ առաջարկը, ընդունել ենք եւ կատարում ենք այդպես։ Շատ լավ, ձեր ստեղծագործական կյանքի մասին մի փոքր զրուցենք։ Տարվա առաջին համերգն է ձեզ համար, թե էլի եղել են, եւ ամբողջ տարվա համար ինչ պլաններ, ծրագրեր ունեք։ Տարվա առաջին համերգը չի, բայց Հայաստանում իմ տարվա առաջին համերգն է։ Ես հիմա բնակվում եմ Ավստրիայում, մեկնել եմ մի քանի տարի առաջ ուսման նպատակով։ Եվ իմ գործունեության մասին ինչ։ Հիմա Հայաստանում եք համերգի համար։ Հիմա ես հատուկ, այո, ժամանել եմ այս համերգի համար։ Ահա։ Ֆելիքս, ինչն է հետաքրքիր, ես լսել եմ Պիացոլայի տարվա եղանակները, մի հրաշալի խումբ կա, կադանս, իրենց կատարմամբ լսել եմ, եւ ճիշտ է, Պիացոլան ինքն իր տեսակով, հա, մենք մեզ ավելի հայտնի են գործեր, որոնք ավելի այսպես տարածվեցին վերջին շրջանում, ավելի հայտնի դարձան, բայց տարվա եղանակները այդքան էլ շատ տարածված չեն եւ այն գովազդարված, հա, այսպես ասեմ, հիրաշտությունը չի, բայց բավականին հետաքրքիր եւ միևնույն ժամանակ բավականին բարդ, որովհետեւ եթե հանդիսատեսը մտածում է, որ Պիացոլա, ապա պիտի լինի այդ հայտնի Պիացոլային ռիթմերը, ապա դա մի քիչ ավելի միահուսված է, մի քիչ խուճուճ, այսպես ասենք, հա, եւ միքսելով դա Վիվալդի հետ, չակերտավոր միքսելով Վիվալդի հետ, միգուցե սա նաեւ արված է նրա համար, որպեսի Պիացոլան ավելի հեշտ հասանելի լինի լսարանի համար։ Տեսեք, դուք նշեցիք, որ
շատ խառն է Պիացոլայի այդ տարվա եղանակները ու նշեցիք նաև կապը Վիվալդի տարվա եղանակների հետ, բայց իրականում իրանք շատ տարբեր են իրարից։ Այո։ Ինչու՞մ նա տարբերությունը հիմա։ Վիվալդին իր տարվա եղանակները ստեղծել է 1720 թվականների կողմերը, պլյուս մինուս, ու հրապարակվել 1725 թվականին։ Հիմա Վիվալդի տարվա եղանակներում ավելի շատ օթերևութաբանական ֆենոմեններ են նկարագրվում։ Այսինքն բնությունը եւ մարդը, որը նույնպես բնության մաս է, տարվա տարբեր եղանակներին, օրինակ գետակի ձայները, թռչունների ծլվլոցները, շների հաչոցները, կայծակը, անձրևը, քամին, դրանք նկարագրում է Վիվալդին, ինքը նախատեսել է դա այդ տարվա եղանակները որպես մի ցիկլ, դրանք 4 առանձին գործեր են, ինքը նախատեսել է որպես մի ցիկլ։ Հիմա ինչ վերաբերվում է Պիացոլային, Պիացոլան նախ եւ առաջ չէր նախատեսել այդ 4 եղանակները որպես ամբողջական մի ցիկլ, այսինքն առաջի եղանակը գրելուց հետո մյուս եղանակներին առադարձել է 4 տարի հետո մոտավորապես, ու այդ եղանակները գրվել են տարբեր առիթներով, տարբեր շարժ առիթներ են ունեցել, այսինքն ի սկզբանե մտածված չեն եղել մի ամբողջական ցիկլ, բայց նաև մի շատ էական տարբերություն կա, որ Պիացոլայի տարվա եղանակները դա ոչ թե նկարագրում է բնությունը, բնության ֆենոմենները, այլ նկարագրում է Բուենոս Այրեսում բնակվող աղքատ մարդկանց, ցածր խավի մարդկանց կյանքը իր հոգսերով տարբեր եղանակային պայմաններում, այսինքն կենտրոնում գտնվում է մարդը եւ հատկապես Բուենոս Այրես, որտեղ վերնագիրը Պիացոլան դրել է Les cuatro estaciones porteñas, այս porteños-ը դա եթե իսպաներենից թարգմանենք, դա կոչվում է Պորտը, նա քաղաքն է, այսինքն ափամերձ քաղաքի բնակիչն է, այսինքն եթե մենք ավելի բառացի թարգմանենք, շակերտեր բացենք, ստացվի, որ ափամերձ քաղաքի բնակչի տարվա եղանակները, այսինքն իր տրամադրության փոփոխությունները այդ բնակչի կոնկրետ մարդու հոգեբանության հետ կապ ունի եւ այո, երաշխիությունն էլ ինքնին այդպեսին է, որովհետեւ Պիացոլան իր տարվա եղանակներում, երբ որ փորձում ես իրան ընկալել, հասկանում ես, որ բնության տարերքների մասին չի, այլ մարդու ներքին բնության տարերքների մասին է, պայքարի մասին է, կռիվների մասին է։ Շատ լավ, սա մի հետարքիր նախաձեռնություն է, որը ես կարծում եմ, որ պիտի ունենա նաեւ հաջորդականություն։ Հա, արդյոք ձեր այստեղ ներկա գտնվելու հետ կապված սահմանափակ ժամանակահատվածքը, թե սա ունենալու է նաև ոչ միայն այսօր, նաև կլինի հետագայում։ Գիտեք, ես շատ շահագրգռված եմ ինքս մեծ ներդրում ունենալ Հայաստանի երաժշտական կյանքում, այսինքն ես ամեն հնարավոր առիթ օգտագործում եմ, որպեսի հայկական ունկնդրողին մատուցեմ շատ հետաքրքիր մի պրոյեկտ համերգ։ Բնականաբար սա առաջին անգամը չէ, որ ես Հայաստանում ելույթ եմ ունենում, ես կատարել եմ նաև Երգեհոնի հետ ամենահամերգ եմ ունեցել, նաև նույնպես կամերային նվագախմբի հետ նվագել եմ Մոցարտի կոնցերտը, ու բնականաբար սա վերջին անգամը չէ եւ էլի են լինելու, դա կարող եմ ասել ես հաստատ։ Կորոնավիրուսը մի քիչ խանգարեց վերջի մի քանի տարիներին երաժշտական կյանքը, մի քիչ բարդ էր ասենց ասած, բայց հիմա ամեն ինչ վերականգնվում է եւ սպասենք հետագա անելիքներին։ Կարող ենք նաեւ խոսել այն մասին, թե հանդիսատեսը, հա, երբ որ դուրս է գալիս դահլիճից, ինչ հայացքներ եք տեսնում, որովհետև ներկայացնելով Վիվալդի եւ ներկայացնելով Պիացոլա, հաստատ մարդիկ այնպես չեն դուրս գալիս, ինչպես մտել էին դահլիճ։ Ինչ որ բան փոխվում է։ Ինչ եք դուք որպես երաժիշտ, որպես արտիստ տեսնում ու ինչ է դալիս դա ձեզ։ Գիտեք, դա շատ դժվար հարց է, ամբողջ հանդիսատեսի ռեակցիան ամփոփել
մի քանի բառով։ Այսինքն ամեն մարդ համերգից հետո իր սուբյեկտիվ էմոցիան ստանում ու այդ էմոցիայով արդեն գնում տուն։ Բայց հիմնականում փորձից ելնելով ես կարող եմ ասել, որ իմ համերգներից հետո բոլորը գոհ են մնում։ Այսինքն ինձ շնորհավորում են եւ շնորհակալություն հիմնականում իհարկե շնորհակալություն են հայտնում եւ ասած մի բան ասեմ, արտիստի համար ամենամեծ կոմպլիմենտը դա, երբ որ համերգի տոմսերն են վաճառում, երբ որ հետաքրքրություն կա։ Եվ ես շատ ուրախ եմ, որ համերգի բոլոր տոմսերը վաճառված են եղել դեռ 3 ու հիմա եթե մեզ լսող հիմա հեռուստադիտողները ցանկություն ունեն համերգին ներկա գտնվելու, ասեմ, որ ավելացվել են հավելյալ շարքեր եւ կադր հնարավորություն այդ հավելյալ տեղերը ձեռք բերելու։ Եվ քանի որ հանդիսատեսից խոսք գնաց, հետաքրքիր է հայ հանդիսատեսը դրսի հանդիսատեսից տարբերվում է։ Դա նույնպես բարդ հարց է, որովհետեւ այդ դուրս հասկացողությունը շատ կոնկրետ այդքան էլ չի։ Կա Վիվալդիի հանդիսատես եւ կա ուրիշ կոմպոզիտորի հանդիսատես, այսպես ասենք, չտարբերենք ազգերը։ Դժվար է ասել, բայց ինձ թվում է, որ լավ կատարումները եւ լավ ստեղծագործությունները բոլոր տեղերում միշտ միանման են ընդունվում, շատ ջերմ են ընդունվում։ Շնորհակալություն ձեզ, մաղթենք հաջողություն։ Շնորհակալություն։ Եվ բոլորին, ովքեր այսօր ներկա են գտնվելու այդ մեծ ու շատ կարևոր իրադարձությանը, ասեմ, որ ձեզ սպասում է իրոք հույզերի, ապրումների մի խառնում, որովհետև Վիվալդի տարվա եղանակներ, Աստոր Պիացոլա տարվա եղանակներ, սա միանշանակ արժի վայելել։ Շնորհակալություն ձեզ եւ շնորհակալություն կազմակերպիչներին, ովքեր այս նախաձեռնությունն արել են, իսկ մենք փորձենք լուսաբանել եւ ներկայացնել ձեզ։ Եվ հուսանք իսկապես շարունակական կլինի հենց մեզ մոտ Հայաստանում, որովհետեւ մշտապես սպասված է ծրագիրը։ Շնորհակալություն եւս մեկ անգամ, այս պահին գովազդ կլինի մեր եթերում, այնուհետեւ կվերադառնանք ու կշարունակենք։